Հրանեկարի հերթական թողարկումն եք դիտում։ Կրթության և գիտության նախարարությունը այսօր Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության հակակոռուպցիոն գործողությունների համախմբման ծրագիրը ԵԱԿ-ի Երևանյան գրասենյակը կազմակերպել էին բարձրագույն կրթության ոլորտում թափանցիկության և արդարության ավելացում թեմայով հակակոռուպցիոն համաժողով, այլ կերպ ասած կոռուպցիան կրթության ոլորտում։ Մենք այսօր հնարավորություն ունենք լսելու կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանին, բարի երեկո։ Երեկո։ Նախ այս հանդիպումը դուք եք նախաձեռնել, թե միջազգային փորձագետների ցանկություններ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ուզում եմ ասել, որ մեր հակակոռուպցիոն ծրագիրը, որ հաստատվեց անցյալ տարի, բավականին մեծ հետաքրքրություն առաջացրեց թե հասարակական շրջանակներում, թե միջազգային կառույցների մոտ։ Եվ մեր գործընկերները ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալությունից և ԵԱԿ-ից իրենք ցանկություն հայտնեցին մեզ աջակցել, որպեսզի ծրագրի իրականացում լինի հնարավորինս արդյունավետ, և այսօրվա համաժողովը համակազմակերպիչներ էինք մենք համաժողովին, բայց այն աշխատանքը, որը պետք է մեզ, բայց իրենց աջակցությունը նույնպես այս առումով շատ օգտակար է։ Մի բան կարող ենք հստակեցնել, առանց նրանց մենք չենք կարող այս գործը։ Շատ ազնիվ ասեմ ձեզ, իհարկե կարող ենք, իհարկե կարող ենք, բայց իրենցով ավելի հեշտ է, իրենցով ավելի հեշտ է, որովհետև իրենց միջոցով մեզ կարող է փոխանցվել միջազգային լավագույն փորձը։ Հայաստանը ունիկալ երկիր չէ, որտեղ կոռուպցիա կա կրթության համակարգում, նման երևույթներ եղել են և կան նաև բազմաթիվ արևելյան եվրոպական երկրներում, ԱՊՀ երկրներում և այլ երկրներում, որոնք նույնպես փորձում են արմատախիլանել այս երևույթը։ Միջազգային կառույցները կարող են մեզ աջակցել և աջակցում են ինչպես մեթոդական առումով փորձի փոխանակման, այնպես էլ լավագույն փորձագետներին հրավիրելու համար այսօր մեծ գումարներ են պետք։ Նախարարությունը, պետությունը դրսից փորձագետ հրավիրելու միջոցներ չունի, և այստեղ մեր գործընկերների աջակցությունը նաև իրենց հեղինակությամբ շատ կարևոր է։ Մանավանդ երկու մեր գործընկեր կազմակերպություններն էլ իրականում մեզ նման համակարգային մոտեցում ունեն կոռուպցիոն երևույթների գնահատման մեջ, ծագումնաբանության և զարգացումը, ծագումնաբանությունը կոռուպցիոն երևույթների և զարգացումը մենք միանշանակ միասին ենք ընկալում։ Կոռուպցիան դժվար է տարանջատել միայն կրթական ոլորտում այս սահմանելով։ Կոռուպցիան դժվար է տարանջատել երկրի սոցիալ-տնտեսական զարգացման աստիճանից, և այստեղ իրենց ներկայությունը մեզ նաև հնարավորություն է տալիս ավելի վստահ մեզ լինել, որ ձեռնարկված քայլերը իրականում լավագույնն են ստեղծված իրավիճակում։ Մյուս կողմից, տեսեք, միջազգային փորձագետ այն չգիտի, որ իրականությունում ենք մենք ապրում, բայց գիտի այն բանաձևերը, որոնցով սովորաբար աշխարհում պայքարում են։ Մենք էլ գիտենք իրականությունը, բայց չգիտենք ինչ բանաձևերից ենք օգտվում։ Հիմա այս միացումն ենք ուզում ստանալ միջազգային փորձագետի բանաձևային մոտեցումը, ինչպես պարկայել համակարգի դեմ, մենք էլ գիտենք իրականությունը։ Ես հասկացա ձեր հարցադրման բոլոր ենթատեքստերը, նորից շատ ուղիղ ասեմ ձեզ, որ միջազգային փորձնալը շատ տարբեր, արևմտյան փորձը, արևմտյան Եվրոպայի փորձը, ԱՄՆ-ի փորձը խիստ տարբեր է արևելյան երկրների կամ ԵՄ-ի նորակոչ անդամ երկրների փորձից։ Եվ այսօրվա համաժողովին ներկային փորձագետներ 4 երկրներից, Ուկրաինայից, Վրաստանից, Ռումինիայից և Ղրղստանից, ինչպես տեսնում եք, մի քիչ պլյուսով, մի քիչ մինուսով շատ մեզանից չեն տարբերվում այդ երկրները իրենց սոցիալ-տնտեսական զարգացվածության աստիճանով, իրենց հասարակական ինստիտուտների կայացման աստիճանով, բացառությամբ գուցե Ռումինիայի, որը ԵՄ-ի անդամ լինելով մի քիչ ավելի առաջ է թվարկված երկրներից և Հայաստանից իր զարգացման մեջ այդ առումով։ Ես առաջարկում եմ, այսպես ասած, մի խորհրդանշական գույքագրում անել։ Որտեղ է ավելի խոցելի վիճակը, հանրակրթությունում, թե բուհական համակարգում։ Այսօր գիտեք, լրագրողների մոտ նման, ոչ այդպիսի հստակ հարցադրումով, բայց նման հարց ցակեց։ Ես որպես բժիշկ գիտեմ դասակարգումների կարևորությունը, ախտորոշման, բուժման, ծագումնաբանական խնդիրները քննարկելու համար, բայց կարծում եմ, որ մենք պետք է իրականում համակարգային դիտարկենք կոռուպցիան մեր կրթական ոլորտում և առհասարակ։ Եթե շատ նեղ վիճակագրական ձեզ տվյալներ հաղորդեմ, որոնք հիմնված են կառավարության կողմից իրականացվող սոցիոլոգիական հետազոտությունների վրա, ապա բարձագույն կրթությունը այսօր դիտվում է ավելի կոռումպացված ոլորտ, քան հանրակրթությունը։ Եվ գիտեք ինչ հետաքրքիր,
Երևույթներ կան, որոնք մեր հասարակությունը դիտում է կոռուպցիա, գնահատում է որպես կոռուպցիա, իսկ որոշ երկրներում կոռուպցիա չեն համարում։ Օրինակ, ես բավական ինտենսիվ նաև արտաքին շփումների մեջ եմ այս վերջի ժամանակահատվածում այլ երկրների այցելությունը եւ անպայման կոռուպցիան եւ իր վերացման մեթոդաբանությունը իմ օրակարգում է։ Ինձ հետաքրքիր է տեսնել, թե մյուս երկրներում ինչ իրավիճակ է եւ ոնց են հասել հաջողության, եթե հասել են հաջողության։ Օրինակ վրացիները։ Օրինակ վրացիները, օրինակ այլ երկրներ։ Ձեռնարկված են, նույնքը ես խոսում եմ միայն կրթական համակարգի մասին։ Իհարկե ձեռնարկված են մի շարք միջոցառումներ, ոնց որ նաեւ մենք մեզ մոտ ենք ձեռնարկում միջոցառումներ։ Բայց տեսեք, դրամահավաքը դպրոցում, որը միտված է դասղեկին կամ ուսուցչուն ինչ որ մի ծաղիկ կամ շոկոլադ գնելու, վրաց հասարակության կողմից որպես կանոն չի դիտվում դրամահավաքը նման տիպի որպես կոռուպցիա։ Մեզ մոտ այդ դրամահավաքը միանգամից մտնում է կոռուպցիոն երևույթների դասակարգման մեջ։ Կամ մի ուրիշ օրինակ զսբերեմ, օրինակ արտաժամյա պարապմունքները, հա, դասերից հետո գիտենք, որ որոշ դպրոցներում ուսուցիչները մնում են վճարովի հավելյալ պարապում են աշակերտների հետ։ Վրաստանում, նույն Վրաստանում դա կոռուպցիա չի դիտվում, համապատասխան պայմանների դեպքում նույն պայմանները մենք ենք դրել կարգով։ Գուցե ավելի լավ, ավելի դրամաշակված տարբերակով, բայց մեզ մոտ մեր հասարակություն դա դիտարկում է կոռուպցիոն երևույթ։ Ես չեմ փորձում սպիտակեցնել կամ արդարացնել իրողությունները։ Ուղղակի ուզում եմ ասել, որ մեզ մոտ մենք ունենք մեր ուրույն դասակարգումը։ Հանրակրթական կոռուպցիան դա դրամահավաքն է, դա արտաժամյա պարապմունքներն են, դա ապօրինի ազատումներն են։ Բուհական կոռուպցիան դա ընդունելության քննություններն են, փոխադրման եւ ավարտական քննություններն են, արտաժամյա պարապմունքներն են, որոնք արդեն բուհական համակարգում են գոյություն ունեն եւ ելի ապօրինի ազատումներ աշխատանքից։ Սա սոցիալական կարծիքն է ըստ սոցիոլոգների։ Լավ, այդ դեպքում եթե վտանգավորության աստիճանն էլ փորձենք համեմատել եւ հաշվի առնել, թե որտեղ է, որն է ավելի աղետալի մեր հասարակության համար, երբ դպրոցի տնօրենը կաշառք է վերցնում, թե բուհի ռեկտորն է նույնը անում։ Ես չեմ ուզում տենց անշատ անվանական օրինակների վրա ձեր հարցին պատասխանել։ Ես հրա հաջորդ հարցնել ունեմ, ուզում եմ պատասխանել։ Խոստովանեմ ձեզ, որ այստեղ երկուսն էլ շատ վտանգավոր են։ Դպրոցում կաշառքը վտանգավոր է, որովհետև մանուկ հասակից երեխայի մոտ անարդարության և անազնվության մտնոլորտ է ստեղծում։ Տպավորություն է ստեղծում, որ աշխարհում կարելի է գնել, առնել, աշխարհը կարելի է գնել, առնել, շորջանցել և հարց լուծել։ Ավակ տարիքի մոտ բարձրագույն կրթության մեջ էլի պակաս վտանգավոր չէ, որովհետև պատկերացրեք մասնագիտություններ, որտեղ ոչ ոք թող չնեղանա, բայց որտեղ ենթադրենք մարդու կյանքի հետ գործ ունես։ Իմ բուհի վրա օրինակը վերեմ, որ ոչ ոք չնեղանա։ Շատ վտանգավոր է բժիշկին տալ դիպլոմ եւ իմանալ ի սկզբանե, որ այն նա այդ գիտելիքը չունի։ Եվ բժշկին, իրավաբանին, թերևս կան մասնագիտություններ։ Բոլորին է վտանգավոր։ Ճարտարապետին վտանգավոր չէ, հա, որ սխալ շեն կառուցեց, ոնց որ հաճախ լինում է փառք տիրոջ միայն դրսում այս պահին եւ այլ հարցերի մեջ։ Այսինքն երկու ոլորտներն են վտանգավոր են։ Կոռուպցիան, գիտեք, մոտարպես ոնց որ ասեք, սենց բան, քաղցկեղի մետաստազը որտեղ է ավելի վտանգավոր, լյարդում թե երիկամում, երկու տեղն էլ վտանգավոր, անկախ նրանից թե որտեղ է լոկալիզացվում այդ աղետը, այդ չարիքը, ինքը վտանգավոր է, որովհետև քայքայում է կրթության որակը։ Եվ այսօր էլ շատ հստակ խոսվեց, որ կրթության որակ եւ կոռուպցիա հասկացությունները հակադարձ համեմատական են։ Ես էլ ասացի, որ ինչքան բարձր է կրթության որակը, այնքան քիչ է կոռուպցիան։ Եվ ճիշտ հակառակը, եթե կրթության որակի հսկողության մեխանիզմները ձիգ չեն, պետությունը իր չափորոշիչները կրթական ակնկալիքներն ու պահանջները հստակ չի դրել, ապա ակնհայտ է, որ կոռուպցիոն երևույթների հավանականությունը ավելի բարձր է։ Դա դուք հետևում եք ժողովուրդը ինչ է խոսում այս կամ այն կրթական օջախի մասին։ Դա ձեզ հետաքրքիր է։ Ես հետևում եմ։ Չասենք բամբասան գիտեսկով, այն խոսակցություն։ Իհարկե հետաքրքիր է։ Ինձ մոտ միշտ տեղեկատվական դաշտը տեսանելի եւ մեքենայի մեջ, երբ որ ես մեքենայում եմ եւ աշխատանքի վայրում, աշխատասենյակում բաց է, առցանց ինֆորմացիան ես տանում, հետեւում եմ կրթության ոլորտին վերաբերող բոլոր տեղեկությունները։ Իսկ հետաքրքիր է նաեւ Facebook-ը եւ բլոգերները։ Հասկանալի է, բլոգերների արկը։ Հետաքրքրում է ձեզ ռեկտորը կրթօջախի տնօրենը կամ հրասարակը, մանկավարժը կամ դասախոսը ինչ վարկու բարքով է ապրում։ Դա ցուցիչ է
voreve bani. Asta este mi ban hashtag naev. Samana mer samlandrutsyam drenk. Իր անձնական կյանքը անձեռ մխել է ցանկացածի անձնական կյանքը։ Ես չեմ առաջարկում այդ ճանապարհով գնալ։ Դա ի՞նչ կարգի ցուցիչ է, երբ մարդը մի քիչ։ Գիտեք, այսօր դուք ինձ կարող եք հիմա եթերում օգնել, գուցե դուք կօգնեք բարոյականության չափագրման որևէ մեթոդաբանություն, գիտեք, ո՞նց ստուգել մարդը ազնիվ է թե ազնիվ չէ, բարոյական է թե բարոյական չէ։ Խոսքը չի գնում կրթության ոլորտի մասին։ Ես չեմ ուզում, որպեսզի մենք միշտ սևեռվենք, քարկոծենք դպրոցի տնօրենների ինստիտուտը, ուսուցիչների ինստիտուտը, դասախոսների, ռեկտորների։ Իսկ ով ասաց, որ այդ մարդիկ արժանի են միայն բացական վերաբերմունքի։ Բազմաթիվ մենք դպրոցի տնօրեններ, ղեկավարներ, ռեկտորներ ունենք, որոնք մաքուր աշխատում են եւ շատ ազնիվ են եւ նվիրված են իրենց աշխատանքին։ Ուղական կոռուպցիան պետք է նաեւ չմոռանալ, որ ուսանողի հետ է շահկապված։ Ես այսօր էլ ասացի դրա մասին, որ ուսանողը, քանի դեռ ուսանողների մի մասը իրենք շահագրգռված են, ինքը ես այդ մասը շահագրգռված է, որ կոռուպցիոն ճանապարհներով հնարավոր լինի հաղթահարել այս կամ այն օրինական պատնեշը, քննություն կլինի ստուգարկ, լուծարկ եւ այլն, այդքան ժամանակ կոռուպցիան արմատախիլ անելու շանսերը մեր բավականին ցածր են։ Վերադառնանք զրույցին գովազդային մեր ավանդական դադարից հետո 1-2 րոպեից կվերադառնանք զրույցին Արմեն Աշոտյանի հետ։ Հեռանկարի եթերում, հեռանկարում այսօր կրթության եւ գիտության նախարար Արմեն Աշոտյանն է։ Հաջորդ տարվանից ռեկտորները տարեկան հաշվետվություններում պետք է ներկայացնեն, թե հակակոռուպցիան ինչ քայլեր են արել այդ 1 տարվա ընթացքում։ Մի քիչ ձևական չի պահանջը։ Ես հասկանում եմ ձեր առողջ մտավախությունը, որ հերթական հաշվետվությունը կլինի, որտեղ որ ուղղակի մենք ինչ-որ մի ցիտիկ կամ նշան կդնենք օրակարգում արծը քննարկելը։ Ձեզ ուզում եմ ուրախալի փաստ ասեմ։ Այս տարի գիտեք, որ գրեթե բոլոր բուհերում ձևավորվեցին խորհրդների նոր կազմեր եւ գնաց բուհական ղեկավարության, ղեկավար մարմինների ձևավորման նոր գործընթաց։ Բոլոր քննարկումները մինչ այսօր ինչ եղել են այդ օրակարգերում, նույն ընդհանրենք 2010 թվականի ռեկտորի հաշվետվությունը պետական համալսարանում տևել է 3 ժամից ավել, Պոլիտեխնիկում 2.5 ժամ եւ նման երկարությամբ բոլոր հաշվետվությունները։ Սա ինձ համար ցուցիչ է եւ բազմաթիվ հարցեր, շատ բուրըն քննարկումներ, սուր ելույթներ, քննադատական ելույթներ, առաջարկություններ, հնդացած փոփոխություններ։ Կարծում եմ, որ մենք ձևականության էտապը պետք է թողնենք արդեն հետևում ցանկացած հաշվետվություններ եւ զեկույցներ քննարկելիս։ Մանավանդ հակակոռուպցիոնի դեպքում մի հրաշալի դրական երևույթ մենք արդեն արձանագրել ենք։ Երբեմն մեզ ասում են շատ է խոսում պայքարի մասին, ինչ է արվել։ Արվել է եւ երամսյակային հաշվետվությունը մենք կներկայացնենք շուտով կայքում եւ հասարակությանը։ Մի բան, որ աներկբայ է արդեն որպես դրական արդյունք։ Ինչքան մենք միշտ պահում ենք մեր ուշադրությունը կոռուպցիայի նկատմամբ կրթական համակարգում, ԶԼՄ-ների միջոցով, հասարակական կազմակերպությունների ու նախարարության միջոցով, այդքան նվազում է կոռուպցիոն երևույթների հավանականությունը եւ արտահայտման ուժգնությունը բուհական եւ հանրակրթական համակարգերում։ Սա կարող եմ ձեզ ասել նաեւ վստահության մտնորդի ձևավորման տեսակետից։ Ինձ Facebook-ում գրում են կոնկրետ դեպքեր, իհարկե անոններ ես չեմ տալիս, որովհետեւ այդ ես իրավապահ մարմին չեմ, որպեսզի ես հետաքննությունը չեն կարողանում, բայց կա նաև վստահություն, երբ որ սկսում են անվանարկել նաև, եւ մենք արդեն 2, այսօր ես լրագրողներին մի դեպքի մասին պատմեցի, արդեն 2 դեպք ունենք, որտեղ շատ արագ արձագանքի միջոցով հրանգվել է ղեկավարներին պատժել այդ դասախոսներին եւ պաշտպանել ուսանողների շահերը։ 2 դեպք, ուղղակի հիմա չեմ ուզում ասել, որովհետեւ ուսանողների խոսք եմ տվել, որպեսզի այս մնա մեր մեջ։ Շատ լավ։ Լավ, եթե մենք միշտ առանց փակագծերի ենք խոսում, յոթ ամիս հաջողվում է, դրանից իհարկե ինք հաղորդում է շահում, մենք համատարած երևույթի գործ ունենք, թե մաքուր հատվածներ կան այն ամենայնիվ։ Այսօր ձեզ անկեղծ խոստովանենք հետևյալի մասին։ Կրթական ոլորտի կոռուպցիայի մասին, ըստ նույն հետազոտությունների, լսել են շատերը, ըստ հարցվողների պատասխանների, մասնակցել են քչերը։ Այսինքն դա ի՞նչ է նշանակում։ Ես ուսանող վերջերս եմ եղել, մի 18-15 տարի առաջ,
Ուսանողը տալիս է գումար, ենթադրենք, հետո դուրս է գալիս պատմում է, կամ կուրսը գիտի, որ այս ուսանողը իր խելքով չէր կարող երբեք հաղթարել երրորդ լուծարկը, կամ երկրորդը, կամ առաջինը կապ չունի. Այսինքն այսօր շատ ավելի տեսանելի է, երբ որ անարժան ուսանողը, գիտելիք, հմտություն, կարողություն չունեցող ուսանողը հաղթարում է պատնեշ, որը չպետք է հաղթարեր օբյեկտիվ պայմանների դեպքում. Դրա մասին իմանում են բոլորը, բայց մասնակցել է միայն ինքը, ենթադրենք եւ իր դասախոսը։ Այսինքն մասնակցության աստիճանը այդքան շատ չէ, ինչքան դրանից տեղյակ մարդկանց շրջանակը։ Սրան գումարեք նաև մեր ոլորտի սարսափելի զանգվածայնությունը, 380 000 աշակերտ, 43 000 ուսուցիչ, 120 000 ուսանող, շուրջ 25 000 գիտամանկավարժական աշխատող։ Դուք տեսեք 100 000-ներ ունեցող շրջանակ, շուրջ 600 000 շրջանակ շահառուների, և բերնեբերան խոսքը դարձավ գերան, ինչպես ասում են, և սա էլ նույնպես այս երևույթի մասին մեզ մոտ ուժ գնացնում է կոռուպցիայի մասին մտահոգվելու և կոռուպցիա դեմ պայքարելու մեր ցանկություններն ու աստիճանը, բայց մի բան նաև աներկբայի և նորից պետք է հաշեշտեն, նախարարությունը լծված է այսօր և վարչապետի ուշադրության կենտրոնում է հակակոռուպցիոն ծրագրի իրականացումը, ոչ թե որպես ձեր նախկինում նշված հարցի ձևականը օղակներ վերցնենք, հետո կող կնշումներ անենք, ոչ, մենք ինքներս ենք, ես անձամբ իմ, այսպես ասած, իմ անձնական շահագրգռվածությունն է այս ոլորտում արցանագրել շոշափելի տեղաշարժեր, որպեսզի իրականում հասարակությունն ասի, մենք սկսել ենք զգալ փոփոխություններ։ Պատկերը Երևանում է ավելի խոցելի, թե Երևանից դուրս։ Հաշվի առնելով, որ բուհական համակարգի գերկենտրոնացում կա մայրաքաղաքում, ապա մայրաքաղաքում ընդունենք, որ ավելի ուժգին է արտահայտվում այս երևույթը, բայց մարզերում էլ այլ խնդիր կա, մայրաքաղաքից հեռու, երբեմն ԶԼՄ-ների հասարակության ու նախարարության աչքից հեռու, այնտեղ էլ երևույթները անպաշտպանության, ավելի պակաս պաշտպանված լինելու պատճառով կարող են ավելի սուր ընթացքներ ստանալ։ Օրինակ Վանաձորից ի՞նչ հաճախականությամբ եք լուրեր ստանում։ Վանաձորից պարբերաբար ստանում ենք, 1-2 դասախոս կա, որը մեզ պարբերաբար հազանում է, պարբերաբար ստուգում ենք և բացի իրավական խախտումներից այնտեղ որևէ խնդիր չի արձանագրում։ Շատ հայտնի դեպքի մենք նամակագրական կապի մեջ ենք արդեն այդ մարդկանց հետ, որոնք գրում են և նախագահի վերահսկողական ծառայություն, և կառավարություն, և դատախազություն, և մեզ, և իրավականության առումով իրենց պատանշած մի շարք հարցեր իրականում խնդրահարույց են եղել, և ռեկտորին տրվել է համապատասխան հանձնարարականները, որոնք կատարվել են։ Բայց գրելով մի բավարարվեք, մի անգամ էլ դուք այն հայտնել եք։ Ես եղել եմ, ես մարզերում լինում եմ բարձր հաճախությամբ և նաև Վանաձորում ու Շիրակում հատկա, Գյումրիում հատկապես։ Եթե ուսումնասիրենք շղթան, որտեղ է ներքևում տեղի ունենում այդ արատավոր երևույթը և մինչև ուր է հասնում։ Դեք, հետաքրքիր հարցերը ես կարևոր հանգամանք է, ասենք, եթե ես հետաքննիչ ինչ-որ հետաքննող մարմնի ղեկավար լինեի, մի քիչ էլ այդ դերում պիտի լինեք դուք, որովհետև ախտաբանական շղթան ավելի հստակ պատկերացնի, ես կարող եմ ձեզ ավելի ստույգ ասել, թե ինչի պատճառով է դա լինում, դա լինում է գիտելիքի իրական արժեքի նվազման պատճառով մեր հասարակության մեջ, թեր ֆինանսավորման խնդիրների պատճառով, իրավական դաշտի անկատարության պատճառով, բանակային, այսինքն պարտադիր զինվորական ծառայության զորակոչի տարկետման տեղերի առկայության պատճառով, գաղտնիք չէ, որ մանավանդ երկրորդ և երրորդ կրթական աստիճաններում, մագիստրատուրայում, ասպիրանտուրայում, բոլորս գիտենք, որ ես ոնց որ մեկ անգամ հաղորդել եմ, 138 ասպիրանտից անցյալ տարի ընդունված առկա ուսուցման, 137-ը տղաներ էին, առանց մեկնաբանության։ Լավ, մենք միշտ նույն ուղղությամբ ինչ-որ շեշտադրումներ ենք անում, մյուս կողմը չմոռանանք այնուամենայնիվ դասախոսի, մանկավարժի աշխատավարձը, այս աշխատավարձով նրանք կարող են չվերցնել, եթե առաջարկում են ինչ-որ։ Վաղուց հայտնի է երկու իրար լրացնող հանգամանք, աշխատավարձի չափը շատ կարևոր է կոռուպցիոն երևույթների նվազման համար, բայց աշխատավարձի չափը միակ որոշիչը չէ կոռուպցիոն երևույթների առկայության համար։
Iarcă vor că aveli barțări așcatavarța încă aveli chice avană canoțiune, e aveli mețe Ișhanuțian Iravuncă, e Iravăcan, e baroiecan. Parta drel așcatelu mimiain, asta să amăvați orine ca regimul. Vor că înțațări așcatavarța încă bănă cănăbăr mețe gaitea cuțiună, porțel, gumar, spastachel, neev anorenciaan apară. Ai să întați cum să înveți mi hibrid. Vor imasin, meg în chiar aci hosețin. Da, artajăm ea para punctene. Să în carțeste orinea ca nățivați ca șarche, el pe mâna sumen. Isc moment ca sumen sa masna vor ne drum nere în cărtuțean meci, e formar tu zume, havele ali, gumarov parapi. Meng cu nencheta zătățun, stvori, iar că meci, bohacan hamacar cum, aș hatavarții, ceapă, șat hist, tatăl meu este buheri. Am mai nebarțele, tante se ghită ca în hamar să anume e. Deci că ca în hamar să anume e șat țațele ar vesti buheri. Baiți te sec vor corupția ei masin hos acțiunele, aveli kitchen ar vesti buheri șurci, can aveli meri vor oși arăcat ar buheri șurci, el pe mine. Așa că să ai. Nici vor trebuie să lav țuțanește, da. Եթե այդպես է։ Ես գիտեմ հետևյալը, որ մենք մեր ռեկտորները եւ նոր ընտրված կամ նշանակված ժամանակավոր պաշտոնակատարները փորձում են միջոցներ ձեռնարկել, եթե հնարավոր աշխատավարձ բարձրացնել։ Օրինակ մանկավարժական համալսարանում է աշխատավարձի բարձրացում եղել, ինչ որ միջափով բժշկական համալսարանում է ռեֆորմ նախապատրաստում, բայց մի բան էլ հստակ հասկանանք։ Գումարի վրա հույս դնել չեն կարող, որովհետեւ 11 թվականին ունենք Carapatic grete, pacas în tuneluțiun, țanăr finanță ca în viceac buherii hamar, e mereu observativ mechantiri. Im, azne ca în hantiri vorbesc nahari, tul cetal zangvața încărcea tumer. Rector ne riverci pe pohuțiun, ne rinci arânciuțiun, nu ai nasul la merzăruțe. Bați arză cu oci mi-ar înciuțiun. Iscă nu rinci arânciuțiun, ne? Voci mi-ar înciuțiun. Am nici aici bănă ca în Hunov, vor încă o să am avar geanchetov gânume. Ies n-ai mai mec nebană ținele. E internetul, e mamul lum. Iar că gaita cu ținem mețe, Durzgal, aes oficial și organic, ne-i zis că se va lichet mec nebană ținele în el. Băieți, ești despre asta, este numai vor. Menc un enc, barța guin, buha ca n-am acar cum, e vana cărța n-am acar cum. Mi hrășali resurs, vor ai solva gumarov care le vedeați-l voraki. Dar caravarman voraki barțat să mea. Lav caravari ce caravanul mai solva i lava candaștum. Ai solva i lava canuțean e finanțar ma paragaim, tal aveli la varțun ca mie nu i paimane rămaș ca toc vad caravari ce. De proțit în orenerii, tehnațunerii atestar ma nara cimpul nanțele, ies șatul lahem vor voci mi amvanecan depc. Apolinuțean, Hachtman, Cașarăcheluțean, Anartaruțean, că nu ți-o nări întascăm, ci arța negrăvele, ci barța zaine. Mezocnele mamulă, mezocnele patgama vornere. E, uzume masel vor, e te vomang, arătiți octavem sa el havortema, e te voroș, havaknortner, mătațume, vor arăci pulne, hislinelu, e crortin, e manavan, e crortin, aveli hești, că lini, Uzume, nahapez gușasne, vor. E viecort pulă, vor mecnar chele arte în aprilin, vedea patra stumnerov. E viecort pulă, vor mecnar chele așnane, linelui el miev noi, barțăr, standard nerov, vedea scăguțan, e varta ruțe. Și în acațiune, mergea la vedea în tunelul amar. Era necarul Armenaș Oțian, ajuți.